ساریس خالی اکسپرت آپریتورش از خویت سیاه لبی داوبرند داماسکو انکار است تروریست بیسم خارنجارشی ادانا شاول بسیریس رژیمی سمت کیت بید شهر غبولیچ گوپه بید ارکت بیسم مسات قبض ترکه دینا سیریاشی تاوی سپلات شدیان سیریاشی میم دیناره ساموکالا کامز باشار اسادیسم تاورو با پاسخیسم گبلوباس ترکه دیس خالی سپل باسات سریس رپس اسادیس خیلی سوپلی با انکاراس آلکای دستان تانمشروم لباسی ادانش اولیپس. زیم برال دباد گز داماسکوشی. سعیرو سکبته سامنیتروشی گامرزل پرس کنفرانسی از گایسما. سیریزم تاورو بیسم کیسه بید. ترکتی میان بخیب سب زرولا تامزاده بسته یاراگی تامارگیپس. ترکتی شیاراگی بولچ گوپه بسته تروریست بستانم دروی یاراگی تامارگیپس انکارا اخماره با تروریست بسم اچوریس آلکای دست. تروریست بستی ترکتی دن سیریاشی شمسلو پریبلم آرایس. Սագարյո սակմետա մինիստրիս մոտգիլ է Սիրիաշի գայերոս սագանգեպուծ արբումատգին լատ, ալջիրելի դիպլոմատիս լահտար իբրահիմիս դանիչնասած գամոյխ մահուրա։ Կայերոս ախալի դեսպանի չոնտուս միզաղեպի պիգուրա այմ է դիգուախսրոմ էրտոբլու մուշավոբա շեղծլ։ Դամասկո թանամշոն լոբ դա առավտա միսի աստանդը գայերոս դամգուրև լեպտան։ Պատոնի իբրահիմի սուրվելի շեմ թխովաշի ամ թանամշոն լոբաս գավակցել Ամ օպտիմիստուրի գանցխադեպիս մի ուղեդավ ադեմ թելիքույգնիս մաշտաբիտ սաբրջոլը մոգվադեպեպի գրզել դեպա։ Սամթարուբ արմի ալեպոշի կամագրեպուլ բիանբոխետա պոզիցիևց ավիացիտ, արդի լերի իտատա ճավշան տեկնիկի Գայրոք իրանս ասատիս ռեժիմի շեյարաղեբաշի ադանը շավուլեպս բրալդեպեմա նյու յորկշի ուշիշրոյբի սապճոս խդոմազը գայիշգերա թեիրանի էց ինաղմ դգեբա գայրոս ռեզուլությաս ռոմալից իրանս երաղիս էքսպորտ ծուկրծալովս Պարալել ուրադ ալեպոշի բաշար ասատիս մխարդեմ ճորեպիս դեմոստրացիայ չատարդա, ակցի սամսախոլի կադրաբի ուկո գաղցելա սախընցիպո տելևիզիամ։ Դամսկոշի ալեպոսադա դերաշի շերաղեպուլի դապիրիս պերեբա ջերիսել գրձել դեպա Ամերիկաշի սա պրեզիդենտով մարաթոնի գրձելդեպ է պրեզիդենտով իս ռեսպուբլիկելմա կանդիդատ Մամիտ Ռոմնի մորիկից ինա սարչոնո շեխոդրա այովաշի գամարդա։ Ռոմնի մամամ չավլեպս մողծոդա բարակ օբամաս մխարդամ ճորեպս դիկնեբա դասախել է բուլը։ Սա պրեզիդենտու արջոնը բի ամերիկաշի 6 նոյմբերս կայի մերթեպա։ Սամխրատ կորեիս դետակալակիս կուչպշի աթասովիտ պերմերի կալի ակցիաս մարդավսիսինի չինետան տավիսուպալի վաջրովիս խելշգրուլ է սապրոտաստեպան։ Պերմերեպի մի իչնեմ ենրոմ չինետան տավիսուպալի վաջրովա Սամխրատ Հազախետիս պրեզիդենտիս պիրվելի օպիցիալ ուրի վիզիտի իրգիզեջի Նուրսուլթան Նազարբայվի դա ալմազ բեկատան բավի բիշկեքիս պրեզիդենտիս ասախլեշի էրտոբլիվի էներգետիկ ուլի պրոյոկտեմիս գանխործույել է բասադա Սամխրադ ապրիկաշի պոլիցիաստան դապերիս պերեբի շեմդեք դաղուպոլի պլատինիս մաղարոս օրմուծտա ոտխի թանամշոմնիս խսոմնիս պատիվսաց եմատ մեմորիալի աղմարդես։ Ձերեմոնիազը մի վիտնեն պոլիտիկոս է բերելի գյ
Haiti's ყველაზე ცნობილი ნაგებობა მალე განახლდება 2010 წლის დამანგრეველი მიწისძვრის შედეგად განადგურებული პრეზიდენტის სასახლის აღდგენითი სამუშაოები უკვე დაწყებულია. ქვეყნის ლიდერმა ამის შესახებ ინფორმაცია კონძულის მცხოვრებლებს პირადად მიაწოდა. Შეგახსენებთ, რომ 2010 წელს მიწისძვრამ ჰაიტიზე 250,000 ადამიანის სიცოცხლე იმსხვერპლა. Მილიონობით ადამიანი კი უსახლკარო დატოვა.